Ողջույնում եմ, սիրելիներս, ձեզ հետ Մարիամ Հերգինյանն է, ես հոգեբանական կենտրոնից։ Այսօր մենք շատ կարևոր թեմայի մասին ենք խոսելու, որը որ վերաբերում է մեր շատ սիրելի փոքրիկների ապագային, ովքեր որ արդեն տարապում են շաքարային դիաբետով, իհարկե չէ ուզենա նշել տարապել բառը, բայց ցանկանում եմ, որպեսզի մենք գնանք առաջ այդուհանդերձ։ Մենք խոսեցինք, քննարկեցինք վարքային տարբեր մեջբերումներով, փորձեցինք ներկայացնել այն երեխաներին, ովքեր որ տարապում են, ովքեր որ խնդիրներ ունեն, սակայն այսօր այս ամենին ես ցանկանում եմ նայենք մի փոքր այլ լուսի ներքո, այսպես փայլուն, գունագեղ և հետաքրքիր։ Առաջին հերթին ցանկանում եմ փոխենք մի փոքր ավելի շատ վերաբերմունքը։ Ո՞րն է այդ վերաբերմունքը։ Հիվանդությունը որպես ապրելու շանս։ Ցանկացած խնդիր իրենից ներկայացնում է որպես ինչ-որ լուսավոր կետ, նայած թե մենք այդ խնդրին ինչպիսի անկյունից ենք նայում։ Հիմա այս դեպքում ես ցանկանում եմ, որպեսզի մենք հիվանդություններին նայենք որպես ապրելու շանս, որպեսզի ուղղորդող ինչ-որ ուժ, որ մեզ կօգնի, որպեսզի մենք շարժվենք առաջ։ Իհարկե շատ դժվար է, հոսք չունեմ ասելու, դժվար է, որպեսզի մենք շարժվենք առաջ, դժվար է ուղղորդել, սակայն այսօրվա մեր եթերի ես ուզում եմ նվիրել նրան, որպեսզի մենք խոսենք մեր երազանքներից։ Այ ես կցանկանամ, որպեսզի մեր հետևորդները, մեր սիրելի մայրիկները, մեր շատ սիրելի Կաթիլ հիմնադրամը ներկայացնի այն փոքրիկների երազանքները, որոնք որ արդեն կան։ Այ խնդրում եմ, որպեսզի ձեր փոքրիկներից հենց հիմա հարցնեք, թե իրենք ինչ երազանքներ ունեն, ինչ են ցանկանում դառնալ, ուր են ուզում գնալ, ինչով են ի վերջո ցանկանում զբաղվել, որովհետև այս ամենը շատ կարևոր է, շարժվել առաջ, խոսել նպատակների և երազանքների մասին։ Փորձը ցույց է տվել, այն մարդիկ, ովքեր որ ունեն շատ ուժեղ մոտիվացիաներ, ումը որ հրում է առաջ այդ մոտիվացիաները, նրանք անկախ այն բանից, անկախ այն փաստից, որ ինչպիսին խնդիրների մեջ են հայտնվում, նրանք գնում են առաջ։ Եվ ցանկանում եմ, որպեսզի մեր փոքրիկներին հենց այդ ուղղությամբ էլ մենք տանենք առաջ։ Ես խնդրում եմ, որպեսզի դուք ակտիվ լինեք սիրելի ծնողներ և մեր շատ սիրելի Կաթիլ հիմնադրամ, և անպայման նշեք երազանքները, ցանկությունները, նպատակները, քանի որ այսօրվա մեր եթերը հենց դրա մասին է։ Խոսեցինք հիվանդությունից, խոսեցինք երեխայի վարքային խնդիրներից, խոսեցինք հիվանդությունից որպես հետևանք մնացած բոլոր տեսակի խնդիրներից, սակայն պետք է նշել, որ շաքարը ինքնին սիրո խորհրդանիշն է, և շաքարի պակասը հենց սիրո պակասի խորհրդանիշն է։ Դու կարող եք ասել կամ զարմանալ, ինչի մասին է խոսքը։ Իհարկե մենք սիրում ենք մեր փոքրիկներին, ես գիտեմ, որ բոլորս է սիրում ենք մեր փոքրիկներին, սակայն գալիս է մի պահ, որ մեր խնամքը վերածվում է, ուղղակի կուլ է տալիս այդ սերը։ Ինչպես? Վերցնենք մեր շատ սիրելի երեխային, փոքրիկին, և ցույց տանք, որ իրեն պատենք ամբողջովին սիրով։ Ինչքան շատ ենք մենք պատում սիրով, այնքան ցանկությունը մեծանում է, այն ինչպես հենց շաքարի դեպքում։ Չէ, մենք շատ խոսեցինք, որ երեխաները ցանկություն են ունենում անդադար ուտելու, չէ, քաղցրի կապահանջ, կոնֆետներ են անընդհատ ցանկ ուզում ուտել, ուզում են անընդհատ կոնֆետների այդ քաղցրությունը զգալ, դա հենց իրենց միջի սիրո պակասն, որովհետև շաքարային դիաբետը, երբ որ մենք նայում ենք արդեն մեծահասակին, ով տարապում է շաքարային դիաբետով, ու փոքրիկին, ով ունի այդ խնդիրը, մենք հասկանում ենք, որ իրականում իր մեջ սիրո այդ փոփոխությունը տեղի չունեն։ Տեսեք, չէ՞, մենք ինչ է տեղ ունենում իրականում ենթաստամոքսային գեղձի դեպքում, ուտում է շաքար և չի մարսում, օրգանիզմը չի ընդունում այն, որտեղ արդեն կայունություն ունի և այլն և այլն պակաս կամ խնդիր, հենց այդ ձևով է տեղի ունենում հյուզերի դեպքում։ Ուղղակի երեխան չի փոխանակում սիրով, կամ վերցնում է շատ ու չի կարողանում տալ, կամ ընդհանրապես մերժում է այդ սերը վերցնելուց, որովհետև սիրով այս գաղափարախոսությունը որպես հույս տարբեր ձև են կալվում, ու այդ է պատճառը, որ ես ցանկանում, որպեսզի այս թեման սիրո փոխանակման, հույզերի փոխանակման և ապագայի կապենք միմյանց հետ։
Եթե մենք ունենք դեպք բալիկով խնդիր ունեցած շաքարային դիաբետի, մենք այսպիսի մի առաջադրանք կատարեցինք, որպեսզի ավելանա այդ փոքրիկի միջի սերը։ Ինչ արեցինք։ Մենք ուղղակի տվեցինք իրեն փոքրիկ մայրիկին, իհարկե հանձնարարեցինք, որ ինչ որ կենթանի ձեռք բերեն, կամ բույսեր, կամ ինչ որ մի բան, որի մասին ինքը ոգ կտանի, որովհետև հոգատարությունը հենց ինքն սիրո դրսևորումն է, ու երեխան ինքը կփորձի սեր տալ։ Եվ որ մենք կարողանում ենք շատ սեր տալ, մենք կարողանում ենք նաև այդ սերը վերցնել, եթե մենք չենք կարողանում, մեզ մոտ պատ է առաջանում։ Այսպես, ինչպես արդեն նշեցի, հենց այս տարբերակով կփորձենք աշխատել։ Առաջին աշխատանք ենք տանում մեր շատ սիրելի հույզերի հետ։ Սիրում եմ, շատ եմ սիրում աշխարհը, շատ եմ սիրում մարդկանց, սիրում եմ ինձ, սիրում եմ մայրիկին, ու դա պետք է լինի սրտանց, որպեսզի ի վերջո մենք կարողանանք այդ շաքարի փոխանակումը վերածենք սիրո փոխանակման, հույզերի փոխանակման։ Իհարկե, այդ հույզերը մենք կարող ենք անել հենց նկարելու, արտ-թերապիայի միջոցով շատ օգնում է, կամ հենց նույն պատվոգիր տալ, այդ փոքրիկին տալ սիրո պատվոգիր, եւ փոքրիկը կարողանա ինքն իրեն պատվոգիր տալ այդ սիրո պատվոգիրը։ Այ այստեղ ես կուզենամ մեր մայրիկիներին հատուկ այսպեսի առաջադրանք. պատրաստում ենք սիրո պատվոգիր, որպեսզի մեր փոքրիկները իրենք իրենց պարգևատրեն շատ սիրելու, սիրո փոխանակման համար։ Հաջորդը, որին որ ես կուզենայի անդրադառնալ, իհարկե շատ կարևոր խնդիր է, մինչև դուք այստեղ գրեք ձեր փոքրիկների երազանքները, որին մենք անպայման այդ ուղղությամբ մի աշխատանք ունենք անելու, ես կուզենայի մի կարևոր հարցի անդրադառնալ, որ ես մեր եթենի ժամանակ դուրս բերեցի, իհարկե մենք խոսեցինք այդ մասին, բայց ես ուզում առանձնահատուկ նշել։ Խնդիրը պետք չէ թվերի վերածել, խնդիրը պետք է նաև գլոբալ ձևով։ Ու շատ կարևոր է այստեղ մեր վերաբերմունքը, որովհետև եթե մի օր որոշի, որ բոլոր մարդիկ, ովքեր ունեն շաքարային դիաբետ, բոլորի մոտ դա նորմալ է, ասինքն ոչ թե խնդիր է, շատ սովորական, ինչպես մենք վիտամին ենք ընդունում, այդ ձևով մենք սրտիստումներ ենք կատարում, կամ ինչպես մենք ճնշման չափումներ ենք կատարում, կամ ջերմությունն ենք չափում, չէ՞, նույն ձևով մենք կարող ենք նույն շաքարի չափման մակարդակը որոշել, այսինքն ամեն ինչ սկսվում է այստեղից։ Շատ հետաքրքիր այս վերջին շրջանում ուսումնասիրություններ կան քվանտային ֆիզիկայից, որ երբ որ հիմա կարող եք ասել ինչ կապ ունի ընդհանրապես այս թեման մեր հետ, դուրս եկավ, որ երբ որ ատոմը բաժանեցին մասերը, ամենափոքրիկ մասնիկը, պարզվեց, որ այնտեղ դատարկ է, այսինքն այս աշխարհում ինչ գոյություն ունի, ինքը ընդհանրապես շարժում է, շարժում, որը որ նպաստում է հենց գոյությանը, չէ՞, որ հենց շաքարային դիաբետի դեպքում էլ ասում են, որ շատ պետք է շարժվել, որպեսզի այդ շաքարի քանակը եւ այլն արյան մեջ նվազել։ Հիմա դուրս է գալիս, որ եթե մեզանից յուրաքանչյուրը, չէ՞, փորձենք այ այս չափի սեր տալ, այ այսքան փոքրիկ սեր տալ, մենք կստանանք այն ամենը, ինչ որ ցանկանում ենք։ Այստեղ ես նշեցի, ինձ մոտ կա ավազ, շատ խորհուրդ կտամ, որպեսզի մեր շատ սիրելի մայրիկներն էլ շատ հաճախ ավազով աշխատանք տանեն, ու իրենք իրենց բալիկների հետ միասին պատկերեն իրենց սերը։ Այո, օրինակ, ցույց տան, թե ինչպիսին է իրենց սերը, ինչ սիմվոլիկայով կարող են պատկերել, փորձեն փոքրից շատացնել այն հոգատարությամբ, ինչ-որ գեղեցիկ խոսքերով, ինչ-որ լավ բառերով, ինչ-որ ուշադրությամբ, որովհետև փոքրիկներն իրենք էլ ունեն ուշադրության կարիք։ Ինչով է պայմանավորված իմ այսօրվա թեման, որ ես ընտրեցի, այսինքն մենք պայմանավորվեցինք, որ հենց երազանքների մասին խոսենք, որովհետև երբ որ մենք նայում ենք սոցիալական միջավայրին, սոցիումին, մենք հասկանում ենք, որ շատ շատերը խուսափում են խոսել հենց այս խնդրի մասին, որ իրենց բալիկն ունի այդ խնդիրը եւ այլն եւ այլն։ Ես հիշում եմ, երբ որ ես փոքր էի, մի ֆիլմ նայեցի պատանիների մասին, որտեղ տղաներից մեկը տարապում է շաքարային դիաբետով։ Հա, այս եղանակը շատ լավ եղանակ է, որպեսզի մարդկանց ականջին հասանելի դարձնել, որ մեր շրջապատում կան մարդիկ, ովքեր ունեն այդ խնդիրը, որը որ պետք է ընդունել, որ այն խնդիր է, որպեսզի պայքարը ճիշտ ընթանա, բայց պետք չէ դա սարքել ավելի մեծացնել մեր ավելորդ հույզերով, այսինքն ինչքան մենք հաճախ լսենք այն մասին, որ նորմալ է, որ կարող են լինել մարդիկ, ովքեր մեզանից տարբերվում են, բայց մենք միևնույնն է իրենց շատ-շատ սիրում ենք, այս դեպքում այդ սոցիալական դարպասները, որ մենք շատ հաճախ պատրաստում ենք մեզ համար, իրենք նույնպես
կվերանան։ Այսպես, այստեղ դուք արդեն նշեցիք մի քանի երազանքների մասին, անդրադառնան յուրաքանչյուրին։ Բարև ձեզ, բարի երեկո, շատ սիրելիներս, մենք ունենք բազմաթիվ ողջունի խոսքեր, մենք ինքներս շատ-շատ ողջունում ենք ձեզ։ Բարև ձեզ, իմ աղջիկը 11 տարեկան է ու երազում է դառնալ դիզայներ։ Շատ լավ մասնագիտություն, շատ լավ ուղղություն։ Ինչպես արդեն նշեցին, որթե գրած այսօրվա ուղղությունը հենց այնպիսին է, որ մենք խոսելու ենք այսօր դրական երևույթների մասին։ Խոսեցինք բավականաչափ բացասական, վարքային եւ այլն եւ այլն խնդիրների մասին։ Այսինքն ձեր աղջիկը ունի շատ լավ երևակայություն եւ նա ցանկանում է դառնալ դիզայներ։ Իսկ ինչու՞ չսկսել այդ ամենը այսօրվանից։ Ինչու՞ չկտրվել այն բուն ընթացքից, որը որ կա հիվանդություն դեղեր չափում այս երանգության երանգումից դուրս գալու համար։ Այսինքն այսօրվանից կարող եմ մտածել, որպեսզի մեր բալիկը ցանկության դեպքում սկսի նկարել, արտահայտի իր հույզերը հենց նկարչության միջոցով, ստեղծի ինչ-որ պատկերներ, որոնք որ դիզայներներն են կատարում, կամ փորձեք ինքներդ, թե դիզայներ, ինչի դիզայներ, եթե հագուստի է, գնան համապատասխան, թե բուհեր մտնել, ցույց տալ արդեն մեծ մարդկանց աշխատանքները, հասուն տարիքի երիտասարդների եւ այլն։ Այսինքն մարդկանց տանենք իր փոքրիկներին դեպի տանենք ապագա, որովհետև շատ հաճախ, երբ որ տեղի է ունենում հիվանդության հայտնաբերում ու ինքը տրավմատիկ է հանդիսանում, այսինքն ավելի այսպես ցավոտ է հանդիսանում, ապագան դեպի նայելը շատ դժվար է լինում։ Այսինքն շատ շատերը բարդ են արդեն ապագան ընկալում, իսկ ապագան իրականում մեր ընկալման մեջ, այսինքն դուրս են գալիս մեր արդեն որթեգրած ուղուց եւ գնում ենք դեպի ապագա։ Այսինքն դառնում ենք մեր սիրած դիզայները եւ եթե այդտեղ կան նկարչական հմտություններ, ձեռք ենք բերում նկարչական հմտություններ, ինչպես արդեն նշեցի, ովքեր որ մեզ մոտ նոր միացան, ես ցանկանում եմ, որպեսզի այսպես անեն։ Գնանք դեպի ապագա այն միջոցով, որը որ մեզ ուղղորդում է, այն լույսի միջոցով, իսկ լույսը դա երեխայի երազանքն է։ Շատ շնորհակալություն Հասմիկ ջան, երազանքով կիսվելու համար ցանկանում եմ, որպեսզի այ հիմնվանից, հենց այսօրվանից զբաղվեք այդ ամեն ինչով, այսինքն ուղղորդենք երեխային։ Շատ հաճախ, երբ որ մենք նայում ենք, չէ, այսպեսի մի երևույթ կա, որը որ կոչվում է Մասլոյի բուրգ, ինչ իրենից ներկայացնում այդ Մասլոյի բուրգը։ Իրենից ներկայացնում է մի երանգում, որի ներքևի մասերը իրենից ներկայացնում են մեր հիմնային, այսպես ասած, այն ամեն ինչ, որ մեզ հիմնականում պետք է, մեր ուտելն է, սնվելն է, մեր առողջությունն է, մեր կարիքներն են հիմնարար, բայց քանի գնում է այս բուրգի աճելու հետ միասին, հասնում են մեր երազանքները, ապական, մոտիվացիան, մեր ցանկությունները։ Իսկ քանի որ մենք արդեն, որպես դուք ծնող կատարել եք այն ներքևի ամենակարևոր սանդղակը, հիմա ժամանակն է, որպեսզի աճենք եւ բարձրանանք դեպի վերև։ Այսինքն բարձրանանք այն ուղով, որպեսզի երեխան ոչ թե մտածի, որ իր ամբողջ ապական հիմնված նրա վրա հիվանդանոց դեղեր, հիվանդանոց դեղեր, սրսկումներ եւ այլն, այլ գնա դեպի ապագայի հանդեպ ցանկությունները ու այն ամեն ինչ, որ մենք իրենք ցանկանում են անել։ Դա շատ-շատ-շատ կարևոր է, ավելի կարևոր է, քան մտածել ներկայի մասին, որովհետեւ ինչի համար, որովհետեւ ներկան արդեն դուք ապահովում եք։ Սակայն ծնողի գեր նպատակը երեխային սոցիումում տեղը գտնելն է, այսինքն որպեսի ոչ թե երեխան դառնա, այ ես այստեղ ունեմ թիթեռներ, որոնք որ չորացած են, որպեսի ոչ թե երեխան դառնա թիթեռների նման, ովքեր որ շատ սիրուն, շատ փաթեթավորված, շատ լավն է այս ամենը եւ այս դրա մեջ է ապրում երեխան, այլ դուրս գա այդ դրամիչից, ի վերջո թրչի, դուրս գնա այնտեղ, որտեղ որ ինքը ցանկանում է հասնել։ Այսինքն ծնողի դերը ոչ միայն խնամքը տանելը եւ ապագայի համար այն ամենը նպաստելն է, այլ տալ թևել, որպեսի թևել, որպեսի երեխան գնա առաջ։ Հաջորդը մեզ գրում է մեր շատ սիրելի Աննա Թևանյանը։ Բարի երեկո, շատ շնորհակալություն օգտակար եթերների համար։ Մենք էլ շատ շնորհակալ ենք, որ քանի որ դուք իսկում եք ձեր դեպքերով, ձեր խնդիրներով, մենք փորձում ենք փող օգտակար լինել։
Իմ տղան 10 տարեկան է եւ երազում է դառնալ բժիշկ։ Շատ հետաքրքիր ու շատ կարեւոր մասնագիտություն է, երեխաները շատ են ցանկանում։ Այ հիմա որպես խորհուրդ այսպիսի հարց, քանի որ շատ երեխաներ իրենք չեն ընկալում իրենց օրգանիզմը այնպես ինչպեսին որ կա, մի տարի հետո, մի տարի ավելի շատ հետո կարելի է գնել շատ հետաքրքիր Puzzle-ներ կան, որտեղ որ մարդու մարմնի կառուցվածքն է նկարագրում։ Ես դեպ պատմեմ մեր աշխատանքային ընթացքից, դարձյալ երեխա ով ուներ հոգեմանային խնդիրներ եւ կարելի ասել նաեւ շատ ավելի բարդ ֆիզիոլոգիական խնդիրներ, մենք միասին ստեղծեցինք հավաքել իր մարմնի քարտեզը, քանի որ ցանկացած մարդ առաջին հերթին իր սեփական բժիշկն է։ Եվ որ մարդը հասկանում է իր օրգանի ինչու՞ է իր խնդիրը, ոչ թե ուղիղ ձևով բնականաբար գիտենք։ Եվ որ ինձ մեզ մոտ կար կենտրոնում բալիկ, ով ուներ այդ խնդիրը, ես իրեն հարցրեցի, այ ո՞րն է խնդիրը, որ քո ենթաստամոքսային գեղձը չի ցանկանում աշխատել, նա ուղղակի ինձ պատասխանեց. Իմ ենթաստամոքսային գեղձը կարծես ծակվել է։ Ու մենք խորացանք, ինչու է ծակվել, արի միասին փորձենք վերականգնել։ Շատ կարևոր է, որպեսզի երեխան հասկանա իր օրգանների դասավորությունը, որպեսզի ինքը անձամբ օգնի վերականգնել այն բոլոր օրգանները, որոնք որ ինքը ունի, որոնք տուժվել են։ Այսինքն այս դեպքում դարձյալ գնում ենք դեպի մասնագիտականի եւ իր սեփական խնդիրների փոխկապակցվածությունը։ Միլեն Պետրոսյան, կարծեմ իմ տղան ուզում է բժիշկ դառնալ, մենք արդեն խոսեցինք բժիշկների մասին, այս դեպքում էլ կարելի է հենց խնդրի ձեռնելով արդեն գնալ, որպեսզի ճանաչի իր մարմինը, պատի հիվանդ օրգանը այն ծաղիկներով լիսով, որը որ բացակայում է, ու սիրի իր մարմինը, սիրի իր օրգանը եւ փորձի այդ սիրո մեխանիզմը իրականացնել։ Հաջորդը այսպես Կաթիֆոնն է մեզ գրում, շատ մեր շատ սիրելի, բարի երեկո, սիրելի Մարիամ եւ հրաշալի ժեստ։ Մենք նույնպես ողջունում ենք եւ շնորհակալություն ենք գեղեցիկ եթերի համար։ Վալյան է մեր շատ սիրելի գրում, բարի երեկո, շնորհակալություն օգտակար եթերների համար։ Իմ տղան 9 տարեկան է, երազում է դառնալ դիպուկահար եւ երազում է, որ ազգի համար կարեւոր աշխատանք կատարի։ Այս շատ-շատ կարևոր մասնագիտություն, շատ-շատ կարևոր ուղղորդող, տաստված, որպեսի մեզ դիպուկահարները պետք լինեն միայն լավ բաների համար, այսինքն պատերազմները չլինեն, այսօրին հատկապես արդիական թեմա է։ Սակայն այս դեպքում իրեն որպես իր ցանկությունից, իր երազանքներից բխելով, այն երեխաները, ովքեր որ ունեն այս խնդիրը, աչքի են ընկնում նաև մեծահասակներ իրենց անհամբերությամբ։ Այ փորձեք միասին ձևավորել համբերությունը, քանի որ դիպուկահարների համար շատ կարևոր է, որպեսզի համբերատար լինեն, որովհետև իրենք ժամեր շարունակ պետք է հետևեն, պետք է ուշադիր լինեն, ու այս ուղղությամբ շատ կարևոր է, որպեսզի համբերատարության ձևավորման համար բաժություններ իրականացնել, այ փորձել երկարատև ինչ որ աշխատանք կատարել միասին, փորձել ինչ որ լուծկու հատիկներով տնակներ սարքել կամ այնպիսի մանր աշխատանքներ, որոնք որ կօգնեն ձևավորել համբերատար ցույցն է։ Քանի որ այն երեխաները, ովքեր որ ունեն այս խնդիրը, իրականում աչքի են ընկնում իրենց հնարավոր չէ չսիրել։ Դա ամբողջ միջազգային փորձն է այդ մասին խոսում, իհարկե մենք էլ գիտենք այդ մասին, նրանք շատ ակտիվ են, նրանք շատ բարի են, նրանք այսպես շատ լուսավոր մարդիկ են։ Ու այս դեպքում շատ-շատ կարևոր է, որպեսզի այդ լույսը, որը որ իրենք ճառագում են, իրենց ներսում էլ լինի։ Կարծում եմ, որ շատ օգտակար կլինի իր համար, որպեսզի աշխատանք տանի իր համբերատարության ուղղությամբ եւ ձևավորի այն համբերատարությունը, որ իրեն շատ պետք է։ Բարի երեկոներ, մեզ շատ-շատ այստեղ մենք շարունակություն ունենք եւ անդադար ինքնաշեն զենքերը պատրաստում, չնայած որ ունի լավ զինանոթ եւ հաճույքով խաղում է եւ արդեն բակի երեխաների մեջ է մտցրել այդ խաղը։ Լավ կլինի, որ զենքերը միայն ծաղիկներ կրակեն, այսպես ինչ որ հետաքրքիր ինտերպրետացիա իմ մտքում եկա, կցանկանամ, որպեսզի այդ զենքերը, որոնք որ նա պատրաստում է, կարող է նաեւ այդ ուղղությամբ մասնագիտանալ, ինչու՞ չէ, եւ նաեւ իրեն շատ-շատ կօգնի համբերատարություն ձեռք բերել։ Բայց ես կցանկանայի նաեւ բացի զենքերից, քանի որ մենք խոսեցինք սիրո մասին, փորձել սիրո զենքեր պատրաստել։ Այ համար ո՞ն է սիրո զենքը։ Հարցրեք երեխաներին, փորձեք լսել իրենց կասիքը։ Հավատացեք, նրանք շատ հետաքրքիր վերլուծություն են կատարում, որ
ինչով է իրեն անզաժեշտ այդ սիրո զենքը, այդ որտեղ կգրակեր այդ սիրո զենքը, որը որ միայն սեր է գրակում։ Շատ հետաքրքիր կլինի նրան լսել և փորձել այդ ուղղությամբ աշխատանքներ ստանալ։ Քանի որ մեծ ծնողներից մնացածը դեռևս չեն գրել իրենց բալիկների երազանքները կամ ցանկությունները, ես կանադառնամ նաև այսպիսի շատ կարևոր թեմայի, երբ որ հենց մեծանում է շաքարային դիաբետ ունեցող անձնավորությունը, ինչպիսի բարդություններ կարող են առաջանալ։ Հենց այս ամենը, երբ որ արդեն նայմս մեծահասակի դիրքից, բնականաբար դրսևորումները կարող են տարբեր լինել, փոքրինչ, բայց հիմնային գծերը մնում են նույնը։ Մեր հիմնային աշխատանքը պետք է ուղված լինի նաև երեխայի բնավորության որոշակի գծերի, դրական գծերի ձևավորման համար, որովհետև շատ հաճախ այն երեխաները, ովքեր որ ունեն այս խնդիրը, իրենց մոտ նաև այսպիսի հարց կա, ես այստեղ ինձ մոտ պարտադիր նշել եմ, սովոր խոսել սեփական վատ հատկությունների մասին և ոչ թե լինել անընդհատ սիրո պահանջատել, այլ նաև, ինչպես արդեն նշեցի, դրական ձևով այդ ամենի մասին խոսել։ Ինչ է տեղի ունենում սիրո պահանջատել լինելը կամ ինչ է իրենից առհասարակ նշանակում, որ խոսա սեփական վատ հատկությունների մասին, այ ին որ գծեն են, որոնք ինձ անհանգստացնում են։ Խոսեք երեխայի հետ, բացատրեք նրան այդ իր հատկությունների, լավ ու վատ հատկությունների, և կարծում եմ ինքան պայման կհասկանա, որովհետև շատ հաճախ երեխաների համար շատ կարևոր է, որպեսզի նրանք խոսեն, խոսեն իրենց սպասումների մասին, իրենց ցանկությունների մասին։ Ես կուզենամ, որպեսզի ձեզ մոտ նշեք և անպայման տաք երկրորդ հարցը, այ ի՞նչ է քեզ տալիս այս խնդիրը, ի՞նչ ես դու ձեռք բերել խնդիրը ձեռք բերելու հետ մեկտեղ։ Թվում է, թե բարդ հարց է ու երեխաները չեն կարող պատասխանել, բայց դեպք կար, երբ որ 3 տարեկան երեխան ինքը շատ հստակ խոսեց, որ ինքը անընդհատ մամայի հետ ուզում է խաղալ, սակայն մաման խոսք է տալիս, որ կգնանք այսինչ տեղը խաղային հետ, բայց մաման հրաժարվում է, ասում է կգնանք դու նոր կխաղանք միասին։ Շատ լավ կլինի, որպեսզի կատարեք սիրելի ծնողներ ձեր խոստումները և հասկանաք, թե ի վերջո երեխայի մոտ ինչ շահեք ձևավորվել խնդիրներից բխելով, որովհետև այս նույն հարցը արդեն մեծահասակների մոտ նույնպես դրսևորվում է։ Որովհետև ի՞նչն է պատճառը հանդիսանում, որ հերիք չէ այդ տարիքում արդեն կա խնդիրը, զուտ հոգեբանորը, ոչ թե ֆիզիոլոգիան, թողեք մի քիչ փոքր հանդիս ֆիզիոլոգիան, այլ միայն հոգեբանորը, ի՞նչն է պատճառը, որ առաջացավ այս խնդիրը, կամ ի՞նչն է պատճառը, որ երկար տարիներ այս խնդիրը մնում է ու չի ցանկանում, այսպես ասած, դուրս գալ։ Խնդիրը իհարկե կարող է նրանում, որ ինչ-որ հատկություններ է երեխան ձեռք բերում հիվանդության հետ մեկտեղ, կամ ինչն է պատճառ հանդիսացել երեխայի այդ խնդիրների ձևավորման, շաքարային դիաբետի ձևավորման համար, որովհետև շատ հաճախ մենք ինքներս չենք գիտակցում։ Տեսեք, մենք երբ որ աշխատում ենք մեծահասակների հետ, նույն հարցը տալու դեպքում ինքներս չգիտի, թե ինչը պատճառ հանդիսացավ, որ առաջացավ այդ խնդիրը, նշում են, որ վախեցա շնից, վախեցա կատվից և այլն, և այլն, և այլն, բայց այդ ամենը միայն արտաքին շերտն է, այդ ամենը միայն երևացող մասն է, բնականաբար միայն վախերը չէ, որ պատճառ են հանդիսանում այս ամենին, պատճառը նաև ձևավորված արդեն իսկ առկա որոշակի բնավորության գծերն են։ Մենք այստեղ ունենք շնորհակալական խոսքներ, մենք նույնպես շնորհակալ ենք, բոլոր ինչ լավ մասնագետներ եք, էլ հարց չի մնում, բոլորը հայկեցած պատասխանում եք, շնորհակալ ենք, հոգեբանական կենտրոն ժեստ։ Մենք նույնպես, եթե հարցեր կան, մեզ սիրով կպատասխանեմ, եթե կան լրացումներ, լսում եմ ձեզ։ Հիմա անցնենք մեր աշխատանքի երկրորդ փուլին, ինչպես նշեցի, բնավորության լավ ու վատ գծերի։ Այ կխնդրեմ, որպեսզի մենք ինտերակտիվ աշխատանք տանենք և ցանկանում եմ, որ բոլոր մեր ներկաները գրեն իրենց բալիկների բնավորության լավ և վատ գծերը, որոնք որ իրենք են նկատում, և կցանկանում, որպեսզի այս աշխատանքից հետո իրենց հարցնեք, արդյոք իրենք նկատում են այն գծերը, որոնք որ իրենց խանգարում են։ Կցանկանամ, որպեսզի նշեք այդ գծերը, որովհետև ինչի համար նշեցի, և բացասական երևույթները, և դրական, և բացասական հետևանքները, և դրական։ Երբ որ մենք խոսում ենք վարքային խնդիրներից, երբ որ մենք խոսում ենք ագրեսիայից, և այլն, այդ ամեն ինչը հիվանդության կամ
առհասարակ ինչ-որ երևույթների հետևանքներ են։ Դրանք պետք է մենք առանձնացնենք։ Երեխայի վարք, ինչպես արդեն նշենք, կապ չունի անձնային հատկանիշներից։ Այսօր ես ցանկանում եմ, որպեսզի դուք խոսեք հենց անձնային հատկանիշների մասին, որոնք որ դուք արդեն նկատում եք ձեր փոքրիկների մեջ։ Ինչպես նշել են շատ-շատ կարևոր ու շատ հզոր մասնագետներ, մինչև 6 տարեկանում երեխան արդեն կողմնորոշված է իր ապագայի հարցում։ Նա արդեն գիտի ինչ է ցանկանում եւ ինչ մասնագետ է ուզում դառնալ։ Մեզանից որպես ծնող միայն հասնում է, որպեսզի ուղղորդումը ճիշտ լինի։ Բարի երեկո, իմ աղջիկը 14 տարեկան է, բայց դեռ չի կողմնորոշվում մասնագիտական հարցում։ Միթե դա խնդիր է, թե ոչ։ Իհարկե խնդիր չէ, բայց կարծում եմ, որ կան մի քանի նախընտրած ուղղություններ, որոնց մոտ մեջ ինքը չի կարողանում կողմնորոշվել։ Այստեղ կան շատ լավ մասնագիտական կողմնորոշման տեստեր, հենց հոգեբանների հետ աշխատանքում դա կարող է պարզնել, որ այ իրեն ամենաշատը ի՞նչն է դուր գալիս, որտեղ են իրեն ամենալիակատարը զգում, որտեղ է որ ներդաշնակություն է զգում։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք մի կարևոր բան, որ երբ որ մենք գիտենք, որ կա ինչ-որ խնդիր, մենք այդ խնդրից բխելով, բայց կարող են երեխան չկարողանա կատարել կամ կասկածներ է առաջանում։ Օրինակ դեպքերից մեկում, որը որ արկա է, այդ տվյալ անձնավորությունը ցանկանում է երեխան, հենց այդ տարիքի երեխան ցանկանում է դառնալ պարուհի, ու իր մաման շատ վախենում է, որ պարուհու կյանքը շատ բարդ է, շատ դժվար է, ինքը չի կարող ամբողջ այդ ծանրաբեռնվածությունը տանել եւ այլն եւ այլն։ Հավատացեք, այս ամենը զուտ ցանկության վրա է հիմնված։ Երբ որ մենք խոսում ենք մարդկանց ցանկություններից, հենց այս դեպքում հաղթահարում է բոլոր տեսակի հիվանդությունները։ Հավատացեք, անկախ այնպես հիվանդությունները, ինչպես քաղցկեղն է, շաքարային դիաբետն է եւ այլն, ինչպես արդեն նշեցի, շատ հաճախ կարելի է անգամ մոտիվացիայով թեթևացնել, որովհետեւ երբ որ մարդը կլանված, ինչպես արդեն նշել էինք մենք նախորդ եթերներում, մարդը ունի պաշտպանական մեխանիզմներ, պաշտպանական երևույթներ, որոնք որ իրեն պաշտպանում են ինչ-որ բացասական հիզերից, բայց երբ որ մենք պաշտպանական մեխանիզմը այս ագրեսիայի դրսևորումներից փոխում ենք դեպի ստեղծագործելը, շատ կարևոր է դառնում, որպեսզի երեխան իր նախընտրած ուղղությունով ստեղծագործի, որտեղ դուք ինքներդ էլ երբ շատ սիրելի ծնողներ կամ մեր շատ սիրելի բալիկները կամ տերահասներ, ովքեր դիտում են, կարծում եմ հանդիպած կլինեն դեպքեր, երբ որ դուք ինքներդ ինչ-որ գործնեությամբ եք զբաղված, մոռանում եք ամեն ինչի մասին, մոռանում եք, որ ձեզ տեղ է ցավում, մոռանում եք, որ ձեզ ինչ-որ մի բան անհանգստացնում է։ Այս շատ կարևոր է այս բախը, որպեսզի հենց աշխատանքի ընթացքում մենք մոռանում ենք ամեն ինչի մասին, եւ մեր հիմնական նպատակը նաեւ հոգեբանական աշխատանքի, որպեսզի մեր նպատակներն online լինի, մեր երազանքներն online լինի, դա հոգեբանական աշխատանքի ավելի հետագայի փուլն է, երբ որ մենք աշխատում ենք հիմնական խնդիրների հետ, բայց նույնպես շատ կարևոր է։ Ինչպես արդեն նշեցի, դա խնդիր չի կարելի այնպես շատ լուրջ համարել, որպեսզի սկսենք հիմա այլ մտածել, բա իմ երեխան չի կողմնորոշում եւ այլն եւ այլն, գնացեք երեխայի երազանքի հետեւի։ Եթե ինքը մանկության տարիներ ինչ-որ երազանք է ունեցել, արդյոք այդ երազանքները կուլ չեն տվել իր վախերը։ Կցանկանամ, որպեսզի երազանք, նպատակ, վախ այս երանգյունը նույնպես քանդվի, որովհետեւ երազանքից մինչեւ նպատակ ձգվում է միայն պլանավորման ուղով ու ոչ թե վախերով։ Եթե երազանքի եւ նպատակի միջև հայտնվում է վախը, որը որ շատ հաճախ ասոցացվում է նաեւ շաքարային դիաբետի հետ, շատ է խանգարում մեր փոքրիկներին, որպեսզի երեխան ունենա ճիշտ մասնագիտական կողմնորոշում։ Այ եկեք այս վախը պոկենք, հանենք, հասկանանք երազանքից միջև նպատակ քանի քայլ է ընկնում։ Ինքը աղջիկը մեր շատ սիրելի Իրինա կարծեմ գրում է ինքը, ինչքանով ճիշտ կարդացի ձեր անունը, իմ աղջիկը 8 տարեկանը, շատ է սիրում կենդանին, երազում է դառնալ Կարինեի նման, օգնել երեխաներին տարբեր վայրեր տանել։ Ճշնասած չիմացա ինչ Կարինեի մասին է խոսքը, գուցե ես չեմ ճանաչում, բայց եթե շատ է սիրում կենդանիներին եւ ինքը հենց այդ սիրո ճառագումն է, թող փորձի դառնալ այն, ինչ որ ինքը ցանկանում է, որովհետեւ սեստանը դա շատ կարևոր է ցանկացած երևույթի հաղթահարման համար։ Հա, մեր Կարինե Մխիթարյանը մեզ գրեց, սրտիկ ուղարկեցին, նա ես հասկացա, իհարկե փոխադարձաբար սերը շատ կարևոր է, եւ եթե երեխան փորձում է կենդանիներին սիրել, փորձում է կյանքը սիրել, դա ամենակարևորն է, որովհետեւ
Եթե մենք ուզում ենք հասկանալ անգամ երեխան սահմանային վիճակում է գտնվում, թե չէ, հետագայում արդեն սոցիոպաթ եւ այն ավելի բարդ խնդիրների դեպքում, մենք հասկանում ենք, թե ինչքանով է նա սիրում կենդանիներին, ինչպիսի հոգեատարություն է տանում կամ ինչպես է նա վարվում իր շրջապատի մարդկանց հետ կամ բույսերի հետ, չէ՞, որ այդ ամեն ինչը սիրո խորհրդանիշն է։ Հասմիկ Մանուկյանն է մեզ գրում. «Վատ կողմը ագրեսիան է, նեղացկոտությունը, բայց լավն է, որ շուտ է անցնում այդ ամեն ինչը»։ Ինչպես արդեն նշեցի, այստեղ պետք է բնավորության արդեն ձևավորված կողմերը եւ վածքը չխառնել իրար, շատ կարեւոր կետ է, որովհետեւ շատ հաճախ երեխային անհանգստացնող հարցերը դուրս են գալիս տարատեսակ վածքի ալբես տեսակների, ինչպես դուք արդեն նշեցիք, անգամ ագրեսիա եւ նեղացկոտության ձևով։ Իհարկե նեղացկոտություն հետագայում կարող է դառնալ որպես բնավորության գիծ։ Այդ փորձեք իր հետ կատակներ անել, փորձեք ինքը բացատրել, ինչու ենք այդքան շուտ նեղանում։ Շատ-շատ հիվանդություններ, որոնք որ մարդիկ ձեռք են բերում հենց այսպիսի բնավորության գծերի պատճառով է, որ մարդը շուտ խցանվում է, շատ շուտ նեղանում է, վիրավորում է, ինքն իրեն պատում է տարատեսակ խոցերով ու հիվանդություններով։ Այդ փորձենք հաղթահարենք այս բնավորության գիծը, որը որ իրենից ներկայացնում է, որ ամեն մի բան ավելի ծանր են տանում, ամեն մի երևույթ, որովհետև նեղացկոտությունը, վիրավորանքը ինքը իր սպասումների, սեփական սպասման եւ դիմացի մարդու վարքի անհամատեղելությունը։ Եթե ինքը սպասում է դիմացինից, որ դիմացին պետք է լինի այսպիսին, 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 ու այդ դիմացի մարդը չի տալիս այն սպասումները, որոնք որ ինքն է ցանկանում, շատ լավ կլինի, որպեսզի աշխատանքը տարվի հենց այս ուղղությամբ, որպեսզի այս իր սպասումների մասին խոսի մարդկանց մասին, բարձրաձայնի այն սպասումները, որոնք որ ինքը ունի։ Եթե ինքը խոսի իր բոլոր սպասումների մասին, կարծում եմ վիրավորանքը եւ նեղացկոտությունը կմնան արդեն հետին պլանում։ Այո, շատ ճիշտ եք, Մեշաց Երևանյանն է գրում։ Ես հաճախ եմ լսում իմ տղայից, որ ասում եմ չափի, ասում մեկ-մեկ մոռանում եմ, որ շաքար ունեմ, ես շատ եմ ուրախանում այդ պահին։ Իհարկե պետք է ուրախանալ, այստեղ շատ կարևոր, մենք արդեն խոսել ենք, որ պետք է ձևավորել սովորույթներ, երբ որ ձևավորվի այն սովորույթները, որ ինքը պետք է ամեն օրյա իր արդեն իսկ նպատակադրված ուղիներ այդ պարտականությունն այսպես ասած անել, հետագայում արդեն մոռացեք այդ հիվանդության մասին, մի խոսեք առհասարակ դրա մասին, խոսեք ավելի դրական երևույթների մասին, յուրաքանչյուր ով պետք է ունենա հիվանդությանը հատկացված որոշակի ժամանակահատվածներ, բայց ոչ ամբողջ օրը։ Երբ որ այդ ամենը վերածվում է ամբողջ օրը, մենք արդեն վերածվում ենք այն մարդկանց, որ շատ հաճախ այսպեսի կոպիտ է հնչում, բայց շատ կարևոր գիտնական նշում էին, որ երբ որ ես շատ փորձեցի այդ ամեն մի տողը, թե ինչպիսի սոցիալական միջավայրերի ազդեցությունը եւ այլն եւ այլն, այնտեղ նշում է, որ մայրերը իրենք ծնողներն իրենք են շատ հաճախ երեխաներին սարքում ինվալիդներ, հաշմանդամներ, պետք չէ այդպես անել, որովհետեւ այդ հաշմանդամությունը դա արդեն ուղեղում ձևավորված երևույթ է, եւ այդ հաշմանդամից մինչեւ ինֆանտիլ մեծահասակ, հաշմանդամ մեծահասակ շատ-շատ կարճքան է, եւ պետք է շատ հաճախ մոռանալ այդ խնդրի մասին, գնալ առաջ, քայլել առաջ։ Այս ես նույնպես շատ ուրախացա ձեր գրածից, որ կարելի է մոռանալ դրա մասին։ Հիվանդությանը պետք է հատկացնել որոշակի ժամանակահատվածներ, այլ այդ ապրելակերպին, չէ՞, որ երբ որ մենք գնում ենք մարզումներ կատարելու կամ ինչ որ այդպիսի կարևոր գործնություն, մենք ամբողջ օրը չենք մտածում այդ մարզումների մասին, մենք գնում ենք, մեր վարժությունները կատարում ենք ու շատ հանգիստ գնում ենք տուն։ Այս մասը շատ-շատ կարևոր է, որպեսզի այդ ամեն ինչին հատկացված լինի որոշակի ժամանակահատված, ոչ ամբողջ օրը, որպեսզի երեխան իրեն չզգա որպես հիվանդ, որովհետև առաջինը մենք ենք ընկալում մեզ որպես հիվանդ, հետո նոր հասարակությունը։ Այսպիսի շատ հետաքրքիր գիտական աշխատանք էին կատարել սոցիալական փորձ, երբ որ մի երիտասարդ կնոջ կանչել էին գիտական խումբ եւ նրա երեսի վրա նկարել էին շատ այսպես տհաճ երևացող հետք,
Եվ նրան ասել են, որ նայի քո հետքին ուրախ։ Հետագայում իրեն խնդրել էին, որպեսզի ինքը շրջվի, որպեսզի ուղումներ կատարեն, եւ իր դեմքի վրայից մաքրել էին այդ հետքը, սպիների հետքեր։ Եվ որ ինքը օտար մարդկանց հետ պետք է հանդիպումներ եւ զրույցներ ունենար, այդ մարդը այդ կինը նստում է եւ զրույցներից հետո ինքը նշում է մասնագետներին, որ իրեն թվում է, թե բոլորը նայում են իր սպիներին, բայց բնականաբար իր դեմքի վրա ոչ այդ սպիները կային, ոչ էլ այնպես, որ բոլորը նայում էին իր սպիներին։ Այստեղ է շատ կարևոր խնդիրը, որ մարդը ինքը չընկալի որպես իրեն սպիավոր, եւ որ ինքը ունի վերք, եւ այդ վերքին անդադար պետք է ուշադրություն դարձնա, չէ՞, որ այդ ամենը հենց մեր ուղեղի աշխատանքի արդյունքում է տեղի ունենում։ Հասկացա շատ սիրելի Իրինա, որ կախոսքը կաթի հիմնադրամի մասին էր, կներեք, շատ ուրախ եմ, որ այդպիսի մեծ սեր ենք բացում, մենք իհարկե մենք նույնպես սկսեցինք սիրել, մեր շատ սիրելի կաթի հիմնադրամին իմ մեծ սիրո համար, որովհետև ցանկացած հույս փոխադարձ, ինչքան էլ մենք փորձենք թաքցնել հույզերը մեր, իհարկե մեր հույզերը մեզ մատնում են շատ հաճախ, եւ սա է այն հույսն է, որը որ շատ դժվար իրականում թաքցնելը։ Այսպես, իմ տղա շատ լավ դրական գծեր ունի, բայց մեկ-մեկ շուտ է բռնկվում եւ դառնում ագրեսիվ, ինչպես արդեն նշել էին, դա արդեն իր այսպես ասած վարքային խնդիրներից է, որի մասին խոսել են մեր նախորդ եթերներին, իսկ շուտ-շուտ բռնկնելը դա արդեն խոսում է այն մասին, որ ամեն դեպքում այն խնդիրը, որը որ երեխաները, որ անգամ մեծահասակներն ունեն, այն նույն անհամբերությունը, որի մասին ես խոսեցի, շատ կարևոր է, որպեսզի հենց այս մասը բացառվի, որ ինչն է իր մեջ այդ ագրեսիայի առաջացման պատճառը, ինչի մասին է ինքը ցանկանում խոսել, որ չի կարողում խոսել, եւ այդ ամենը դառնում է կռիվ, այդ ամեն ինչը դառնում է փոթորիկ, չէ՞, որ եթե ես ուզենամ հրդեհը պահել ձեռքիս մեջ, նա այդելու է այն հրդեհը, եկեք ագրեսիաներ շատ հաճախ ընկալենք որպես հրդեհ, որը որ այրում է ինքը երեխային ներսից, բռնկվում է եւ այլն դառնում ագրեսիվ, այս ամենը խոսում է նաեւ իր անհամբերության գծերի մասին, ինչպես ես ասացի, կարելի է աշխատել շատ-շատ մանր տեխնիկաներով կամ նույն ինք հավազով, որը որ իմ մոտ միշտ եղանին արկա է լինում, շատ կարևոր է որպեսի իր համբերատարությունը ձևավորել, եւ որ աշխատում ես մեծահասակների հետ, այդ անհամբերությունը նույնպես կա։ Շաքարային դիաբետով մեծահասակ ինքը չի կարողանում 5 րոպե անշարժ նստել, ինքը անդադար շարժման մեջ է, միշտ իրեն ինչ-որ մի բան իր նստած տեղում խանգարում է, ու երբ որ մենք աշխատանք ենք տանում, շատ հաճախ ես իրեն խնդրում եմ, որպեսի փորձի 5 րոպե անշարժ նստել, այ այսօրվա մեր վարժությունը փորձում ենք 5 րոպե անշարժ նստել, որովհետեւ ինչքան էլ կարևոր է այդ շարժումը, շարժունակությունը, իրենց մոտ դա դառնում է բնավորության կից որպես անհամբերություն, ու շատ հաճախ հենց անհամբերությունը, ինչպես արդեն նշեցի, շատ խանգարում է։ Մեր շատ սիրելի Կաթի հիմնադրամն է գրում, մայրիկը գրում է, աղջիկը 14 տարեկան ուզում է դառնալ մանկական էնդոկրինոլոգ, ուժեղ կողմ աշխատասեր, թույլ կողմ ինքնավստահ, թույլ կողմ երևի ինքնավստահության պակաս, ճիշտ ասած չհասկացա, եթե ինքնավստահ է, թե էգոիստ, որ միայն իր մասին է, էգոիզմի խնդիրն է, ես կուզենամ դա բաց գրվի, բայց այստեղ ես կուզենամ նշել, որ էնդոկրինոլոգ ստերվիտին ինձ խնդրի ձերնելով նաև կարող է հետևել, այսինքն բժշկական մասնագիտություն է անգամ ընդվում, այս դեպքում է շատ կարևոր, որպեսզի ինքը երեխան ուսումնասիրի հորմոնները, թող նստի և ուսումնասիրի, այլ ո՞ր հորմոնի պատճառով է, որ ինքը դառնում է անհամբեր, կամ ի՞նչն է պատճառ դառնում, որ ինքը ագրեսիվանում է կամ վախ է զգում, թող ուսումնասիրի հորմոններն այն տեսանկյունից, որոնք որ իրեն անհանգստացնում են, այսինքն եթե շատ հաճախ վախ է առաջանում, այդ վախը ո՞ր հորմոնի հետևանքն է, ո՞ր հորմոնների մեջ առաջաց պատճառ հանդիսացել այդ վախի արտահայտման ձևով, իսկ եթե ցանկանում են շատ աշխատասիր, շատ կարևոր է աշխատասիրությունը, թույլ կողմը, եթե ինքնավստահության պակասն է, շատ կարևոր է, որպեսզի այ
Ինչն է իրեն հանգարում, որպես ինքը դառնա ինքնավստահ։ Այդ թող նշի բոլոր առավելությունները եւ ում հետ համեմատած է ինքը իրեն անինքնավստահ ազգում։ Շատ հաճախ հենց համեմատության մեջ գտնվելով են մենք հասկանում, որ մեր մեջ ինչ որ մի բան պակասում է։ Թողը մենք դարձյալ հիվանդությունը մի կողմ, շատ հաճախ հենց մեծահասակների դեպքում էլ երբ որ աշխատում ենք, իրենք երբ որ խոսում ես ինչ որ երևույթի մասին, միանգամից իրենք նշում են. «Այ, այս հիվանդությունը իմ բացասական գիծն է»։ Ոչ, հիվանդությունը երբևիցե չի կարող լինել բացասական գիծ, դա այն է, ինչ որ կա։ Եվ պետք է ընդունել այնպիսին, ինչպիսին որ կա ու քայլել առաջ։ Եթե ինքնավստահության ավերջությունն է, ես ուրախ եմ այդ գծի համար, որտեղ ինքնավստահ լինելը դա շատ օգնում է։ Նաև պետք է նշել, որ տարիքային ինչ որ գծերի հետևանք է նաև այս ինքնավստահության պակասը, եթե կա դեռահասության բնորոշ խնդիրը, նա նույնպես կարելի է նայել այն տեսանկյունից, ինչով է այ քո առավելությունների մասին խոսիր եւ այն կամ ինչի համեմատության մեջ ես դուք ես պակասը զգում։ Տղաս 11 տարեկան ուզում է դառնալ հոկեյբան, ուժեղ կողմը բարի է, թույլ ինքնավստահ չի։ Շատ կարևոր մասնագիտություն, եթե իրեն հետաքրքրում է հոկեյբանությունը, այդ կարելի է, մենք անցած ամառվա ընթացքում ունեինք հոկեյբանություն պատանիների համար, այսպեսի շատ հետաքրքիր խումբ է ձևավորվել դասընթաց, որտեղ որոշակի հոկեյբանական մեխանիզմներ էին ուսումնասիրում, հետագայում էլ իրեն, եթե հետաքրքրի, շատ լավ կլինի, որ ինքը ուսումնասիրի հույզերը, մարդկանց տեսակները եւ այլն, ու շատ-շատ կարեւոր կլինի։ Իմ աղջիկը շատ պատասխանատու, պարտաճանաչ եւ աշխատասեր է, բայց նաեւ շատ շուտ նյարդայնանում է եւ ամեն ինչի վրա խոսում, եթե ինչ-որ բան դուրս չի գալիս իրեն։ Շատ կարեւոր է, Մհեր Հակոբյանը նշած, շատ կարեւոր է, որպեսզի այ ինքը խոսում է, թող բարձրացնի իր խնդիրները, որոնք որ իրեն անհանգստացնում է, խոսելուց, ինչպես նշում եմ, վնաս չկա, թող արտահայտվի, թող լինի այնպիսին, ինչպիսին ինքն է ցանկանում։ Աշխատասիրությունը եւ մնացած պարտաճանաչ, պատասխանատու գծերը շատ կարեւոր գծեր են, բայց որպեսզի չանցնի սահմանը, ինչպեսի սահմանի մասին է խոսքը։ Շատ հաճախ, երբ որ ես նշեցի պատվոգրի մասին, չէ, շատ հաճախ հենց այդ է պատճառը լինում, որ իրենք անընդհատ ցանկանում են գնահատական ստանալ, ամենալավը, ամենա, բայց եկեք ոչ թե հասնենք նրան, որպեսզի ինքը լինի ամենա, որպեսզի սիրո արժանանա, ես արդեն խոսեցի այդ մասին, այլ լավ կլինի, որպեսզի ինքը իրեն այդ աշխատասիրությունը, այդ պարտաճանաչությունը, պատասխանատվությունը իր օգտին աշխատեն, այսինքն ինքն անի այն ամեն ինչ, որ անում է պատասխանատու, պարտաճանաչ եւ աշխատասեր լինելու համար, իր համար, այսինքն իր ցանկությունների, իր երազանքների, իր նպատակների կատարման համար։ Կաթիլ խումնը մեզ գրում, Մարիկը հարցում է, երբ թաքցնենք երեխայի դիաբետ ունենալու հանգամանքը, ինչ ազդեցություն կունենա երեխայի մեծանալու վրա։ Թաքցնել, բացարձակապես ես համամիտ չեմ թաքցնելը, որովհետև եկել է մի բա այս ամենը հիմա այն ինչ որ տեղի ունենում, այս ուղի եթերներ իրենք իրենցից է լուսա, ողջական այսպես նպատակ ունեն, որպեսզի ինչ տեղ ունենա, որպեսզի մեր հասարակությունը սովորի ընդունել, որովհետև երբ որ մենք լսում ենք, որ ինչ որ երեխա ինչ որ խնդիր ունի, լուրջ, այդպես ինչ որ լուրջ հարց կա, բայ ինչ վատ է, եւ այլն, ու մենք ինքնես էլ ենք բարթացնում այն ինչ որ արդեն իսկ կա, պետք է հաշվի նստել այս խնդիրը, իհարկե պետք չէ բարձրացնել ամեն տեղ, խոսել այն մասին, որպեսզի երեխայի մոտ էլ չձևավորվի, ինչպես արդեն նշել են երկրորդային շա, որ ինքը խնդիր ունի ու ամեն տեղ անցնում է այս խնդիրը, սակայն պետք է նայել իրեն շատ սովորական, երբ որ մենք սկսենք նայել սովորական ցանկացած խնդիրը, այլևս թաքցնելու հարց չի առաջ անա։ Բնականաբար թաքցնել հասկավոր չէ ցանկացած դեպքում, որովհետև մեծանալով օդետից մի օր ինքը արդեն պետք է խոսի այդ մասին։ Կոլեկտիվում են, չէ, շրջապատում է, հայտնվում ընկերներ ունի, աշխատավայրում է կամ սովորում է ինչ-որ տեղում, չէ, որ ինչ-որ մի բա հասկանալու են մարդիկ, որ ունի ինքը խնդիր։ Երբ որ ինքը այդ ամենը սովորական նայի, մարդիկ նույնպես սովորական կնայեն, ոչ թե որ «Այ, ես խնդիր ունեմ», մարդիկ կիմանան, ինչպիսի վայով ես մտածել եմ այդ խնդրի մասին, այդպիսի վայով են մարդիկ արձագանքելու են այդ խնդրին։ Իսկ պետք է շատ սովորական նայել, ու այս աշխատանքներն էլ շատ շնորհակալություն մեր ժեստին, այսպեսին հնարավորություն ընձեռելու համար, եւ իհարկե կաթի հիմնադրամին,
Այս մեզ, ինչպես արդեն նշեցի, լուսավորչական աշխատանքի համար, որովհետև խոսելով այդ մասին բնականաբար արդեն դառնում է սովորական։ Ինչի մասին մենք կատ, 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 այլ այդ կաթիլի նման կաթան, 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 այն կդառնա մեծ ծով օվկիանոս անձրև, երբ որ մեկ հատիկ անձրև է գալիս, մենք բայց հիմա անձրև է գալիս, այսպեսի արձագանք ենք տալիս, բայց երբ որ ինքը խշշոցով գալիս է, մենք նստում ենք, հիանում ենք շատ հաճախ հենց նույն անձրևով։ Մայրիկը ասում է, ինքնավստահ ի նկատի ունի մեծամիտ, հասկացա, մեծամիտ, այսինքն, որ ես եմ, գիտեք, հնարավոր է այդ ամենը կախված լինի անգամ տարիքային ինչ-որ առանձնահատկությունների հետ, բայց շատ հաճախ հենց այդ մեծամտության հիմքում ընկած է լինում ներքին չգիտակցված անինքնավստահությունը, երբ որ մարդը խոսում է անդադար իր եսի մասին, դա խոսում է այն մասին, որ ինքը իրականում շատ ցածր ինքնագնահատական ունի և դա շատ ցանկանում է թաքցնել։ Երբ որ այդ մեծամտությանը մենք բացենք իր փակագծերը և հասկանանք, որ իրականում ինչ ինքը ցանկանում թաքցնել, այլ որ իր գծերն է ինքը կոմպենսացնում իր այդ ես նշելով, մենք կհասկանանք, որ իրականում պետք է խոսել այն մասին, ինչը նա թաքցնում է շատ նրբանկատորեն, որը որ վերածվում է մեծամտության։ Այսպես խնդրում եմ ինձ կասեք, ինչ անեմ, տղաս երբ իջնում է բակ, արդեն 2 օր է վախենում է բակում խաղալուց, երբ որ մի երեխայի կպնում է կամ ինչ-որ մի փոքր նեղացնում, անընդհատ կրկնում է, որ ոչինչ որ արել եմ։ Մելին է, այստեղ մենք ունեցանք նախկինում եթերներ վախերի հետ կապված, խնդիրների հետ կապված, ես կցանկանամ, որպեսզի դուք դիտեք արդեն մեր առկա եթերները, կարծում եմ այսպեսի հարց արդեն ունեցել ենք, որ ինքը անդադար նկզբնում է, որ ոչինչ որ արել են եւ այլն եւ այլն, լավ կլինի, որպեսզի հասկանաք, թե դարձյալ ինքը ինչ է կոմպենսացնում դրանով, արդյոք չի ուզում ներմացնել իր պատիժը, որը որ իրեն կանխատեսում է, կամ արդյոք դուք չեք կարել նշել անդադար, որ ոչինչ որ տեղի ունեցել։ Ամեն դեպքում ցանկացած պարագայում մարդ պետք է դիտակցի պատասխանատվությունը այն արարքի, որը որ արկա է, որովհետեւ ինչպես արդեն բազմիցս նշեցի, որ մեր մեծահասակների ու առհասարակ սոցիալական միջավայրի ծնողների դերը իրականում հասուն անձնավորության ձևավորումն է, որպեսզի ինքը կարողանա իր տեղը, դերը ունենա շրջապատում, այսինքն մարդկանց մեջ, հասարակության մեջ։ Շատ կարևոր է, որպեսզի մենք տանք այդ գործիքները և անձի մոտ որպեսզի ձևավորվի իր քայլերի համար պատասխանատվություն, դա շատ կարևոր է։ Երբ որ այս դեպքում էլ արկա է, որ ինքն է նեղացնում, եթե ես ճիշտ հասկացա ձեր գրածը, շատ կարևոր է, որպեսզի ինքը հասկանա, որ այն ինչ պատասխանատվություն ինքը պետք է կրի իր կողմից, թեկուզ տանը, երբ որ ինքը չի կատարում այդ ինչ աշխատանքը կամ այդ ինչ բանը վատ է կատարում, որովհետև պատասխանատվությունը շատ կարևոր հատկանիշ է արդեն իսկ մեծանալու հետ մեկտեղ սեփական արարքների համար։ Կարինե Մխիթարյան, սիրելի Մարիամ, շնորհակալություն նման մանրակրկի ձևով ամեն ինչ օրինակներ բացատրելու համար, շնորհակալություն, մենք նույնպես շատ-շատ շնորհակալ ենք։ Այստեղ մենք կարծես թե հիմա նշումներ չունենք, հետագայում ես կցանկանամ, որպեսզի եթե խոսեցինք վարքային, եթե խոսեցինք երազանքների մասին, մենք խոսեցինք վախերի մասին, ես կցանկանամ, որպեսզի այսպիսի մի աշխատանք կատարենք, որպեսզի դուք նշեք այ ձեր որ հատկանիշն է, սիրելի ծնողներ, որ մեր փոքրիկները ընդօրինակել են իրենց կյանքի ընթացքում, իրենց այս փոքրիկ ժամանակահատվածում։ Խնդրում եմ նշեք, որովհետև դրանք էլ ուղիղ կապ ունի արդեն երեխայի խնդրի, ծնող եւ այլն եւ այլն, որովհետև երբ որ շատ հաճախ մեզ դիմում են երեխաները, ծնողները, ովքեր որ ունեն երեխաներ, ովքեր որ տարապում են որոշակի խնդիրներով կամ եւ հոգեմանային, եւ ֆիզիոլոգիական, եւ հոգեբանական աշխատանքի սկզբանե տալվում է ծնողների հետ շատ հաճախ, որովհետև ծնողների հետ աշխատանքը շատ կարեւոր է, քանի որ երեխան շատ հաճախ ընդօրինակում են գծերը, որոնք որ ունեն ծնողները։ Այդ կխնդրեմ, որպեսզի նշեք այն ձեր գծերը, որոնք որ առկա են։ Հիմա լինում ենք ակտիվ, ինչպես որ արդեն աշխատանքը տարել ենք, իմ նպատակը հենց ինտերակտիվ աշխատանքի
նպաստելն է, որպեսզի դուք նշեք այն բոլոր բնավորության գծերը, որոնք որ արդեն դուք ունեք ու որոնք որ ընդօրինակել են ձեր բալիկները, որովհետև շատ հաճախ այն գծերը, որոնք որ ունեն մեր բալիկները, մենք արդեն իսկ նայելով այդ գծերին շատ հաճախ ջղայնանում ենք, որովհետև հոգեբանության մեջ գործում ունի շատ կարևոր մեխանիզմ, որը որ կոչվում է պրոյեկտում, որն է դա։ Ես նայում եմ այն գծերը, որոնք որ կարկա են իմ երեխայի մեջ ու որոնք որ արկա են իմ շրջապատում, սկսում են ինձ ջղայնացնել։ Արդյոք այն գծերը, որոնք որ կան արդեն ձեր երեխաների մեջ, չկան ձեր մեջ, կցանկանան, որպեսզի այդ գծերին նույնպես անդրադառնանք։ Լսում եմ, ուզում եմ լինեք ակտիվ, որպեսզի նշեք այդ գծերը, որովհետև այս արդեն արկա երկու կետերը երեխայի բնավորության դից կա երազանք եւ ծնողների բնավորության գծեր, իրենք շատ-շատ հաճախ միաձուլված են, որովհետեւ երեխայի այս ընթորինակումը շատ-շատ կարեւոր է։ Կխնդրեմ լինեք ակտիվ, մենք նույնպես շատ շնորհակալ ենք այն ակտիվության համար, որը որ կա, այն հայրին, որը որ ձեր դիմաց դրած է, ես կխնդրեմ, որպեսզի լինեք անկեղծ եւ պատասխանեք այդ հայրիային հարցերին, որ արդյոք ես չունեմ բնավորության գծեր, որոնք որ միարթայնացնում են, ու անպայման ձեր թոքսիկներին հարցրեք, թե ինչպիսի սպասումներ ունեն իրենք ձեզանից։ Կխնդրեմ այս մասն էլ նույնպես շատ ակտիվ լինեք եւ նշեք ձեր բնավորության գծերը, բնականաբար շատ դժվար հարց է, քանի որ երբ որ հերթ հասավ մեր թոքսիկներին, շատ հանգիստ մենք նշում ենք, բայց երբ որ շատ հաճախ հերթ հասնում են մեզ, արդեն սկսում են մեզ խանգարել, որ ինչպես ես խոսեմ իմ բնավորության գծերի մասին։ Քանի դեռ մեզ մոտ հիմա նշումները երևի թե երկին մեզ ծնողները կատարում են, ես կխոսեմ այն հիմնական բնավորության գծերի մասին, որոնք որ շատ հաճախ լինում են ծնողների մոտ, ովքեր որ ունենում են երեխաներ, ունեն խնդիրներ, կամ շատ ծանրաբեռնվածություն է, կամ չափից դուրս, այ իմ երեխան պետք է լինի լավագույնը, այ իրենց չկատարած երազանքներն են ծնողների, որ ֆիքսում են երեխաների վրա ու ցանկանում են, որ երեխաները կատարեն, ու շատ հաճախ մեր մեծահասակները, ովքեր որ արդեն իսկ ունեն այն խնդիրը, շաքարային դիաբետի եւ այլն, մենք տեսնում ենք, որ հենց իրենց մեջ առկա է այն խնդիրը, որը որ իրենք բերում են ծնողներից։ Այստեղ շատ նուրբ թեմա է մոտենում, հենց ծնողների կողմից առկա տրավմաներն են, որոնք շատ հաճախ մարդիկ պահում են ամբողջ կյանքում ու իրենց դառնում է շատ խանգարող։ Մեծ ծնողներից մեկը նշել է Աննա Թևանյանը, իմ աղջիկը յուրաքանչյուր գործ անելուց ասում է մամայի պես 4 տարեկան է, տարիքն է նշել մամայի պես, այսինքն դա իր համար ուղորթող կերպար է եւ ավելի պետք է այստեղ շատ ուրախալի լինել մամայի պես ինչ-որ գործունեություն անելուց, արդեն նա ոչ թե ձեր բառերն են ընդունակում, այլ հենց այն վարքը, որոնք որ դուք ունեք, եւ շատ կարեւոր է հենց նշեք այն գծերը, որոնք որ առկա են ձեր մեջ, որ ինչով եք այ ձեր բնավորության գծերը, որոնք որ ձեզ են խանգարում կամ որոնք վատ են անդրադառնում շրջապատի վրա, այս դեպքում շատ կարեւոր է, որպեսզի ինքներդ գիտակցեք, որտեղ ուրիշ բան, երբ որ մեզ դիմացին են ասում ինչ-որ բան բնավորության գծ կամ ինչ-որ մի հատկություն, որը որ մեզ խանգարում է, կամ ուրիշ բան է բոլորովին, երբ որ մեզ են ասում այդ մասին, ինքնես մեզ, մենք ենք գիտակցում, որովհետև երբ որ մենք գիտակցում ենք, մենք արդեն կարողանում ենք պայքարել այդ խնդիրների դեմ։ Մամայի պես շատ հետաքրքիր ինդիկացիա է, նույնականացում է տեղ ունեցել, բնականաբար դա այդ տարիքն է, որ ուզում են նույնականացում տեղ ունենալ։ Մայրիկները խնդրում են փոխանցել, վախերն են փոխանցվել վախ միջատներից, բարսությունից, երեխա սովորել է ինչպես ամեն ինչի վրա խոսել։ Կաթիլ հիմնադրամն է մեզ գրել, բարձր տեսեք, ինքը երեխան ամեն ձեր վախը ըստ երևույթի, ինչքանով ես հասկացա, ընդհորինակել է, այ հենց դուք էլ փորձեք հաղթահարել միջատներից վախը կամ բարձրությունից վախը, միասին արեք այդ քայլերը, միասին գնացեք այդ բարձր տեղը, փորձեք հերուն դիտել, ինչքան սիրուն է, ինչքան հաճելի կարող եք այդ ամեն ինչ անել, կամ միջատներից վախը, չէ՞ որ թիթեռներն իրենք էլ են միջատներ, կամ եթե կան այլ վախենալու միջատներ, չէ, այնտեղ կան տարականներ, չէ, սարդեր եւ այլն, այս սարդերի մասին մուլտֆիլմներ նայեք, դուք ինքներդ փորձեք այդ սարդերին նկարել եւ այլն, միասին փորձեք հաղթահարել, որտեղ երեխան չի հաղթահարելի շատ հաճախ այնքան ժամանակ, միչեւ որ դուք
չաղթայք, որտեղ դուք ամեն անգամ միջավայրն եք տեսնել, վայ, այսպես ինչ վախենալու է, բնականաբար երեխաներ նույն ձևով կրկնօրինակելու է, ու իր մեջ են արդեն ձեր կողմից, այսպես ասած, արմատները լայնանալու, իմ տղան ի ծնե ամեն ինչով ինձ նման է, աշխույժ, խիստ, պահանջկոտ, ամեն ինչում լավագույնն է լինել, նշած իրելի Վալյան է նշում, այ այստեղ հենց այդ պերֆեկցիոնիզմ, ինչպես արդեն նշեցի, ամեն ինչում լավագույնը շատ լավ հատկանիշ է, բայց ոչ թե այդ լավագույնը նրա համար որպեսզի շրջ պատա այդ հասկանա, այս շատ լավ կլինի, որ այդ լավագույնը լինի մարդու ինքնին իր համար, ինչպես արդեն նշեցի, խիստ պահանջկոտ, լավ կլինի ձեր խստությունը մի փոքր նվազեցնեք ու կամ այդ համեմայք սիրով, շատ ավելի շատ սիրով, որովհետև խստությունը, պահանջկոտությունը ինք առան սիրով վերածվում է շատ ավելի դժվար գործընթացի, և այն մարդու համար, ով խիստ է ու պահանջկոտ, և այն մարդու համար, ով այդ խստությունը, պահանջկոտությունը պետք է տանել։ Մերինա Բաբայանն է գրում, ես ու տղաս շատ շուտ ենք հուզվում։ Տեսեք, ձեր նշած բոլոր հատկանիշները, դուք նախորդ անգամները, չգիտեմ ինչքանով եք նկատել, շատ-շատ հատկանիշներ, որոնք որ դուք այսօր նշեցիք, նման են այն օրվա մեր աշխատանքին, երբ որ մեր մասնագետներից մեկը, որ խոսում էր վախերի, հույզերի և չկատարված այդ հուզական անկատար երևույթների մասին, երբ որ դուք հիմա նայեք, կհասկանաք, որ ձեր երեխաները ուղղակի ընդօրինակում են ձեզ, իսկ գուցե դուք առաջինը փորձեք լինել ավելի ուժեղ, որպեսզի ձեր տղան էլ լինի ուժեղ, սիրելի, Վալյա, լինի ավելի անկոտրում և կարողանա առաջ նայել։ Այսպես Կաթիլ Հիմնադրամն են մեզ նշում, մայրիկ գրում է, երեխաս ինչպես իմ բարերով խրատում է բոլորին, այ խրատելուց բացի եկեք արարցներով փորձենք լավը փոխանցել, նշել այն ամենը, ինչ որ մենք փորձենք օգնել մարդկան, ոչ թե ուղղակի խորհուրդներ տալ, խրատել և այլն, որովհետև արդեն գալու է, չգիտեմ, մեր շատ սիրելի Կաթիլ Հիմնադրամ քան տարեկան է մեր բալիկը, բայց արդեն դեռահասության տարիքում խրատելը, երբ որ հատկապես իր անդունովին, կարող է խանգարել, որովհետև խրատ կարդացողին, թե ինչպես մեզ երկրի սևակներ ասում, ինձ էլ չեմ սիրում ու չեմ հասկանում և այլն, ու կարևոր է, որպեսզի հենց ոչ թե խրատ լինի, այլ միասին համագործակցություն, որովհետև հեշտ է, հիմա դու կնշեք, որ հեշտ է կողքից խոսելը և այլն, բայց երբ որ դու գնում ես համագործակցության, ինչպես մենք հիմա ենք անում, շատ ավելի հեշտ է լինում կոտրել բոլոր խնդիրները, չէ՞, ասում են յուղ կանգնի, կերան կկոտրի տարբերակով, ասում է 10 տարեկան տղայի, այ մոտենում է դեռահասությունը, բնականաբար տարիքի հետ արդեն խրատը կդառնա ոչ այնքան սիրելի և ընդունելի, լավ կլինի, որ հիմա արդեն իսկ վերածվի համագործակցության, այ արի միասին անենք, այ դու տես, որ այս խնդիրը չստացվեց, կամ սխալ արեցիր, այ արի քննարկենք, թե ինչն է սխալ, այս համագործակցություն կոչելու խոսելը շատ-շատ կարևոր է։ Կարծում եմ այսքանը մեզ շատ սիրելի ծնողներ, մեզ շատ սիրելի հետևորդներ, շատ սիրելի Կաթի Հիմնադրամ, ժեստ հոգեբանական կենտրոն, կարծում եմ, որ փորձեցի փոխանցել այն ամեն դրական, ինչ որ այսօր այս ընթացքում ես կուտակել էի, ցանկանում եմ փոխանցել ձեզ, որպեսզի այդ դրականով դուք փորձեք առաջ շարժվել, որ ոչ թե կանգնենք ու նայենք այն կոտրված դաշտակների կամ խնդիրների առաջ, որոնք որ կան, այլ փորձել ստեղծել նորը, նոր դաշտակ, նոր հարցեր լուծել ու գնալ առաջ, որովհետև ինչի է կարևոր, ես ևս մի անգամ նշեմ այս հարցը քննարկելը, որովհետև շատ հաճախ հիվանդությունները ու խնդիրները, որոնք որ դառնում են տրավմատիկ, կանգնեցնում են մարդկանց մոտ այդ դեպի ապագա, դեպի երազանք շարժվելու ընթացքը, շարժվենք դեպի մեր երազանքները, կատարենք այդ երազանքները, դառնանք ավելի նպատակային, ավելի ուղղորդված, ու փորձեք այսօրվա մեր տեխնիկաները, որոնք որ արեցինք, միասին կատարեցինք, լավ կլինի, որպեսզի դուք ինքներդ արդեն հետագայում կիրառեք, բոլոր մեր եթերները պահպանում են մեր ժեստ հոգեբանական էջի YouTube-յան էջում, լավ կլինի, որ այդ ամբողջ տեխնիկաները հերթով փորձեք ի կատարածել։ Այսօր այսքանը, սիրելիներս, հետևեք մեր մնացած եթերներին, դեռևս մեր աշխատանքը շարունակվում է, սիրում ենք ձեզ, սեր ենք տալիս և սեր ստանում։